Բարի երեկո հարգելի հեռուստատիտողներ, կրկին եթերում է Վերնատան հյուրերը հաղորդաշարը։ Եվ այսօր իմ հյուրն է իրավաբան, իրավագիտությունների դոկտոր, պաշտոնաթող դատավոր, ԱՄՆ-հայ գրողների և լրագրողների միության հիմնադիր անդամ, ավագ խորհրդական, կանոնադրության վերամշակման հեղինակ, Ռուսաստանի Դաշնության բնական գիտությունների ակադեմիայի ամերիկյան գիտական կենտրոնի ղեկավար Սուրեն Ղազարյանը։ Բարի երեկո, պարոն Ղազարյան, բարի եկեք։ Նախ ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, լավ, բնականաբար լավ պիտի լինեմ, որովհետև իմ հայրենակիցների հետ եմ, որովհետև զբաղվում եմ իմ սիրած աշխատանքով և ունեմ ինձ հասկացող ունկնդիր և ակնդիր հասարակություն։ Պարոն Ղազարյան, ինչպես արդեն նշեցի, դուք Ամերիկայի Միացյալ Նահանգների հայ գրողների և լրագրողների միությունում բավական մեծ դեր ունեք, նախ հիմնադիր անդամ եք և վերջերս արդեն գլխավոր խորհրդական, ավագ խորհրդական, այսպիսի մի հարց, ինչպես հիմնավորվեց այս միությունը, որն է նրա, ինչպես եք տեսնում նրա ապագան և ինչ է անում այս միությունը լեզվապահպանության և հայապահպանության գործում, որն է նրա դերը, ըստ ձեզ։ Սիրով, երբ ես բնակություն հաստատեցի Միացյալ Նահանգներում, ծանոթացա Կալիֆորնիայի հայ գրողների միության այն ժամանակվա նախագահի հետ, Գևոր Քրիստինյանի հետ, ու երբ իմացա, որ որպես հոբի նախասիրություն նաև բանաստեղծություններ եմ ես գրում, ունեմ հրատարակված գրքեր, առաջարկեց, որ դառնամ Կալիֆորնիայի հայ գրողների միության անդամ, և սիրով ընդունեցի, որովհետև ես մտածում եմ, որ մտավորականը անպայման պիտի լծված լինի հայանպաստ, հայապահպան գործներության, որտեղ որ նա լինի։ Ես կարծում եմ, որ այն ստվար խումբը, այն ստվար բանակը, որը կոչվում է Սփյուռք Հայաստանից դուրս, դա հայոց այրուձին է և ժամանակ առ ժամանակ, եթե պետք լինի, նա պիտի ձևավորի այն դրանիկ գունդը և կանգնած լինի հայոց գերագույն գլխավոր հրամանատարի կողքին նրա հրամանի տակ։ Եվ Սփյուռքում ապրողներս մենք այդ պարտավորությունը ունենք և պիտի զգանք և կրենք մեր ուսերի վրա։ Դա լինի մտավորական, թե ոչ մտավորական, դա լինի գործարար, թե ոչ գործարար, դա նույնիսկ պիտի հասկանա և ընդունի քրեական անցյալ ունեցող անձը, որ նա անելիք ունի հայապահպանման գործում։ Վերջիններս նաև հայապահպանման գործում իրենց ներդրումը պիտի լինի նա, որ ձեռնպա մնան հանցավոր գործներությունից, որպիսի բարձր և անարատ պահվի հայոց անունը։ Եվ ցավում եմ, որ վերջերս շատ դեպքեր են բացահայտվել։ Ինչև է, Կալիֆորնիայի հայ գրողների միության աշխատանքներին ես մասնակցեցի, ծանոթացա կանոնադրությանը և տեսա, որ ոչ միայն տարասխալներով էր այդ կանոնադրությունը գրված, այլ նաև կար կրկնություններ, մտքի կրկնություններ, իրավական շատ սխալներ և առաջարկեցի, որ սրբագրվի այդ փաստաթուղթը,
Վերջապես կազմակերպություն, պետականորեն գրանցված կազմակերպություն ունի տարասխալներով, ծով տարասխալներով հիմնադիր փաստաթուղթ, որի վրա աշխատանքը, որի վերաձևման, վերամշակման աշխատանքը հանձնարարվեց ինձ։ Եվ մինչ օրս այն գործում է։ Այո, եւ մինչեւ օրս այն գործում է։ Իսկ ինչ վերաբերվում է Կալիֆոռնիայի հայ գրողների միությունից Ամերիկայի Միացյալ Նահանգների հայ գրողների միության անջատումը եւ ձևավորումը որպես առանձին միություն։ Ես երբ տեսա, որ այդ միությունում կան մարդիկ, որոնք գուցե միտող չունեն ստեղծագործած, բայց համարվում են այդ միության անդամներ, առաջարկեցի, որ միության անդամներ լինեն նրանք, ովքեր որ կունենան գոնե մեկ գիրք հրատարակած, իսկ վարչության անդամներ, ղեկավար մարմնի, գործադիր ղեկավար մարմնի անդամներ պետք է լինեն առնվազն երկու եւ ավելի գիրք հրատարակած անձի։ Երբ այդ ցենզը դրվեց, այդ պահանջը դրվեց, Կալիֆոռնիայի հայ գրողների միությունը տերևաթափ եղավ։ Բնականաբար ճշմարիտ գրողները, մտավորականները այլևս չէին կարող աշխատել այն անձանց հետ, ովքեր որ գիր ու գրականությունից, բառու բանից բավականին հեռու են։ Մենք ճանաչում ենք Վազգեն Վանատուր ստեղծագործողին, բանաստեղծին, նրա շարական 10 միլիոն ձայնի համար, նրա սոնետների պսակը, դա համաշխարհային գործեր են։ Մեր հարգարժան նախագահան, իհարկե մեր միության նախագահան Կարեն Խաչատրյանը, Խաչկարը, կարդացեք նրա Ենիչերին, կարդացեք նրա դետեկտիվ ստեղծագործությունները, այնքան դյուրընթեռնելի, այնքան հասուն, այնքան գեղեցիկ շարադրանքով, որ ասենց մեկ կում ջրի նման անցնում ես։ Խաչկարով ես էլ եմ հիացած, իսկապես։ Գիտես, մարդիկ, որոնք նրանց համար գիր ու գրականությունը սրբացված է, բայց կային մարդիկ Կալիֆոռնիայի հայ գրողների միությունը, որ դրանք չէին հասկանում ինչա նշանակում սրբացված գիր ու գրականություն։ Եվ այդպես նրանք, ովքեր որ պատահաբար էին հայտնվել Կալիֆոռնիայի հայ գրողների միություն կոչվող կառույցում, չկարողացան հայտնվել Ամերիկայի Միացյալ Նահանգների հայ գրողների միությունում, որովհետև կար հստակ ցենզ, որ ցենզ չափորոշիչներ կային, եւ այդ չափորոշիչներին պիտի համապատասխաներ ստեղծագործողը, նաեւ ստեղծագործությունները, որ մենք այսպես ասած արժեք ենք ներկայացնում եւ մատուցում ենք հանրությանը, մեր ընթերցողը պիտի տեսնի, թե ում հետ գործ ունի, ով է իր մտավորականը։ Իդեպ, հայ մտավորականի դերը հենց այս տույն հայապահպանման, լեզվապահպանման գործում, կամ հային եւ հայ պետականության այսքան ուղղված մարտահրավերների կապակցությամբ, ինչ կարծիք ունեք, վերջի վերջո լուծումը ինչպես եք տեսնում։ Ես գիտեք ինչ, ես կարծում եմ, որ բոլորիս խնդիրն է եւ այն մարտահրավերները, որ նետված են եւ հիմա այս պահի դրությամբ մենք տեսնում ենք, եկել են վաղուց։ Եկել են հենց հետերի ժամանակահատվածից, շումերների ժամանակահատվածից եւ մինչեւ այսօր։ Նրանք ուզում են, որ հայկական բարձրավանդակում ապրած եւ դրա այդ բարձրավանդակի իրական տիրոջը զրկեն իրավունքից։ Մենք դա պիտի հասկանանք։ Եվ մենք մեր գործնեությամբ պիտի ամեն բան անենք, որպեսզի ապացուցենք մեր սեփականատեր լինելու մեր իրավունքը։ Մենք եթե այս պահին կկործնենք Արցախը, այս պահին մենք սկսենք փնովել եւ փորել մեր պետականության հիմքերը, մենք կկործնենք ընդհանրապես, ընդմիշտ կկործնենք։
Այ բոլորովին վերջերս ես Միացյալ Նահանգներում այցելեցի մի պատկերասրահ, որտեղ կային նմուշներ, որոնք հայտնաբերվել էին հայոց լեռնաշխարհից, հայկական բարձրավանդակից, և արձանագրված էր Արևելյան Անատոլիա և ներկայի Թուրքիա։ Երբ ես գիդին հարցրեցի, թե որ դարաշրջանի է մեր թվագրությունից առաջ, նա չկարողացավ պատասխանել, ասում եմ, մինչ քրիստոնեությունը, այո, այո, բայց մինչ քրիստոնեությունը հարգելիս, դա արդյոք Անատոլիա էր կոչվում կամ Թուրքիա էր կոչվում, հիմա որ դուք այդպես եք ներկայացնում, մինչ քրիստոնեությունը այդ տարածաշրջանը ում էր պատկանում, հիմա էլ է մեզ պատկանում, ով էր նրա տերը, հայն էր նրա տերը, հայկական պետություն էր այդ տարածաշրջանի վրա, ինչու դրա մասին չեք գրում, անկեղծ ասած լոլիկի նման կարմրեց։ Իրենք էլ գիտեն, հասկանում եք, իրենք էլ գիտեն, և նրանք մի տումնավոր կերպով ուզում են շեղել, փոխել, մոռացության տալ, որովհետև պատասխան ունեն տալու հայի։ Ամենակիչը, որ անում են, լռում են։ Այո, այո, լռում են, պատասխան ունեն տալու։ Այո։ Եվ նրանք, ասենք, անգլիական արքայատուն է, անգլիական արքայատունը հպարտանում է, որ ծագումը կապում են նաև արծրումների հետ, իսկ ովքեր էին արծրումները։ Հայերն ու հայերը արձանագրված է իրենց, իսկ ձեռքով արձանագրված է իրենց հանրագիտարանով, որ իրենց ակունքը Հայաստանն է, բրիտների ակունքը Հայաստանն է։ Բոլորն էլ գիտեն, որ մարդկության օրրանը, բնորանն է հայկական բարձրավանդակն է։ Բոլորովին վերջերս ես ասեմ, ելի ուսումնյութեի ուսումնասիրում, երբ սլավոնական ծագման մի հոգևորական բացատրում էր, թե սրբագույն գետերը դրանք եղել են Հյուսիսային Սառուցյալ օվկիանոսի հատակին, Պանգեմայի դարաշրջանում, երբ երկրակազմական պրոցեսներ են ընթացել, այդ գետերը տեղափոխվել են, մեկը գնացել է, մի գետն էլ Գանգեստ էին համարում, մեկը մյուսը, եղբայրիմ, փաստը, որ աշխարհը ընդունում է սրբազան գետերը Տիգրիս, Եփրատ և Արաքս, Ճորոխը կամ Կուրը, այդ չորս գետերը իրենց ակունքներով սկիզբ են առնում հայկական բարձրավանդակից, Եփրատուն Տիգրիսանունը չեն փոխել, մնացել են ինչ օրս, այդ հոգևորական կոչվածը ասում էր, գուցե անունը փոխել են, անունը չի փոխել, Եփրատուն Տիգրիսը, դու ինչ, այսինքն այդ ազգերը ուզում են առաջնայնության դափնին վերցնել իրենցը, սեփականաշնորել, խլել հայիս դրա համար, հայերի դեմ նետված են բազմաթիվ մարտահրավերներ, և մենք պիտի մեր ուժերով, մեր հնարավորություններով ամեն բան անենք, պայքարենք դրա դեմ։ Այ վերջերս մի կարդացի, որ աշխարհում ապրում են գրեթե 11 միլիոն հայ, որից 2 միլիոն ու մի քանի հազարն են, որ Հայաստանում են, և իհարկե տխրելու առիթ է տալիս, դուք ինչ կարծիք ունեք սփյուռքահայության կարգավիճակի մասին։ Գիտեք ինչ, ես ասեմ, որ սփյուռքն էլ մեր հարստությունն է։ Այո։ Տեսեք, մենք ունենք սփյուռքում զորագույն դեմքեր, համաշխարհային դեպքեր, Շառլ Ազնավուր, Շեր և շատ մեծ անուններ ունենք, այո։ Մենք Քրքորյանն էինք և շատ դեպքեր ունենք, և շատերն էլ ծնվում են և առաջ են գալու, դա էլ մեր հարստությունն է, բայց մեր նպատակակետը լինել պիտի լինի դեպի հայրենիք, վերադարձ դեպի հայրենիք և վերադարձ դեպի մեր բնորդը։ Ես իդեպ բանաստեղծություն ունեմ դրա կապակության գրված, եթե թույլ տաք, հիմա կընթերցեմ։ Մեծ սիրով։
անցած հաղորդման ժամանակ էլ եմ այդ բանաստեղծությունը ընթերցել։ Ես կարծում եմ, որ այդ բանաստեղծությունը երբեք չի կորցնում իր արդիականությունը և պիտի անպայման ընթերցվի։ Եթե ասեմ, որ չեմ գժվել, կխափեմ ձեզ, եթե ասեմ, հոգսու դարդից ազատվել եմ, կխափեմ ձեզ, եթե ասեմ, կերածս միշտ կուլ է գնում, էլ կոկորդիս այն չի կանգնում, ճիշտ չեմ ասի, կխափեմ ձեզ, եթե ասեմ, սեղանները, քեֆ, խնջույքը, անպակաս է, կյանքն էլ այստեղ շատ դժվար չէ, ճիշտը կասեմ, չեմ խափի ձեզ, եթե ասեմ, այս արևը, այս երկինքը կանաչայգին, գեղեցիկ են, ճիշտը կասեմ, բայց իմը չեն, եթե ասեմ, մարդն էլ մեկը և ամենուր, հավատացեք ձեզ չեմ խափում, բայց օտար են, հոգին, լեզուն չեմ հասկանում, գժվել եմ ես այս ամենից, ամեն մեկը իր հողում է զորեղություն, փողն ու ոսկին դղյակները Հայաստան չէ, այստեղ ցուրտ է, ինձ հասկացեք, գժվել եմ ես, որ չգժվենք, պիտի ետ դառնանք, հենց ազգովի վերադառնանք, Մասիս սարին, հայկական պար լեռնաշխարհին գերությունից պիտի ազատենք, մեր ծովակի կանչին պիտի պատասխանենք, ցավից տնքող Սեգրումրութի վերքը պիտի հենց մենք բուժենք, հայոց տունն օտար զարմից պիտի փրկենք, ու ժամն է խոր թմբիրից ազատվելու, միաբանված ձեռք զարկելու, ու ժամն է գոտեպնված խարխապումից վերհառնելու, ութայրերից ելնենք պիտի հոգիներս վերակերտած, հայրենի տան ճամփան բռնենք, մեկս մեկու ձեռքից բռնած, մեր արևի բյուր շողերը պիտի ցանենք վանածովում, և այնտեղից պիտի հավաքենք արարչահույթ հունդը բեղուն, Սեգրումրութին բազմած պիտի աստվածները խորհուրդ անեն, շիկամորույս ծովաչքերով վահագնին մեզ աստված կարգեր, ու արարչիկամ քով բարի և զորությամ արարչատուր, ազգստնորեն կփյունիկվի բնորանում հայրենատուր, նա կլինի տերը իր տան, ու չի թողնի օտար զարմին, սրբապղծեն, ավերակեն աստվորտունը Եդեմային, ու խավարը կնահանջի, լույսի ճամփան բացենք պիտի, թե միաբան լինենք ազգով, չարն այլևս մեզ չի հաղթի։ Շատ շնորհակալություն, ինչպես ասել է Լուայեն, լավ գիրքը հավերժության գիրքը անցած գրողի մնայուն հուշարձանն է։ Այս համաձայն լինելով հեղինակի հետ անցում կատարենք ձեզ արդեն որպես բանաստեղծի, շնորհակալություն գեղեցիկ գործի համար, մեզ հրամցնելու համար։ Այսպիսի մի հարց, պարոն Ղազարյան, այ դուք ունենալով հարուստ կենսագրություն, ի՞նչ առիթ հանդիսացավ, որ գրիչ վերցնեք և գրեք, ստեղծագործեք, և ստեղծագործելուց հետո գրիչը ի՞նչ հետևանք ունեցավ ձեր կենսագրության վրա։ Գիտեք, հարգելի Աննա, ես վաղտ արիքից ոտանավորներ, փոքրիկ բանաստեղծություններ գրում էի և պիոններ կանչում էլ հրատարակվել են մեկը երկուսը, երբ ես անցա աշխատանքի ոստիկանությունում և բավականի ծանր աշխատանքեր զբաղված էր, ես այդ ժամանակ դադարեցի գրել։ Դա եղավ են իմ սպիտակ էջը, որ մնաց և չգրվեց այդ տարիներին, երբ արդեն ընտրվեցի իդեպ Սովետական Միության ժամանակ Հայաստանում, Սովետական Հայաստանի վերջին ընտրված դատավորներից, 20 դատավորներից մեկն եմ, երբ ընտրվեցի դատավոր, այդ ժամանակ ավելի մեծ հնարավորություն եղավ նաև ստեղծագործելու և հարաբերվելու, տեսնելու լույսն ու ստվերը, լավն ու վատը, ավելի հասուն տարիքում գնահատելու դա, և քանի որ
ցանկություն ունեի, նաև սեր ունեի գրելուն, մտքերս հանձնեցի թղթին, իդեպ ես ասեմ, ստեղծագործում եմ երևի թե միայն գիշերվա երկուսից հետո մինչև առավոտվա հինգը, այնպես չէ, որ ես ասեմ, նստեմ, որոշեմ մի բան գրեմ, պիտի գրեմ, դա պիտի ծնվի, պիտի գա, գիշերը պիտի գա, հա գալիս է դա, ես հավատում եմ դրան, գիշերը գալիս է, չի թողնում, որ քնեմ, տկտկացնում, մտքերդ խմորում, եւ հանում, գնում ես աշխատասենյակ, սկսում ես աշխատել, գրել, եւ մեկ էլ տեսնում ես լուսացավ. Պարոն Ղազարյան, քանի գիրք ունեք հրատարակված? Ես բանաստեղծությունների 3 փոքրիկ ժողովածու ունեմ հրատարակած, այժմ ես անցել եմ ավելի շատ մասնագիտական գրքերի հրատարակման, իրավագիտության դասեր շարքը արդեն 4-րդ գիրքն է հրատարակվում, որը նվիրված է Թումանյանի ստեղծագործությունների իրավական վերլուծությանը, որովհետև հայոց մեծ հանճարը նրա ստեղծագործությունները ուսումնասիրվել են բազում առումներով, եւ լեզվագիտական, եւ գրականագիտական, եւ հոգեբանական, եւ քաղաքագիտական առումներով։ Նրա ստեղծագործությունների իրավագիտական վերլուծություն ես որևէ տեղ չեմ հանդիպել, եւ ես փորձեցի դա անել, օրինակ սովորական ընթերցողը Անուշն ընթերցելիս տեսնում է Անուշի Սարոյի սերը, տեսնում է ողբերգությունը, բայց դրանց անուններ ունեն ամեն մեկը, դրանք իրավական վերլուծության պիտի ենթարկվի, նաև որովհետև դա հզորագույն մեծ աղբյուր է, նաև իրավունքի աղբյուր է, ինչպես մեր մեծ ստեղծագործողների Գրիգոր Նարեկացու Մատյան ողբերգությունը մեզ համար իրավունքի մեծ աղբյուր է, Ֆրիկի ստեղծագործությունը, նաև պան Հովհաննես Թումանյանի, այն մենք տեսնում ենք, ասպանը դուրս եկա բերեց սև հրացանը, կախտվավ սև օձի նման սյունից, ինչ է հրացանը իր եղեն ապացույց, հանցագործության գործիք, շատ հետաքրքիր մոտեցում է, վրեժխնդրությունը, վենդետան վրեժի հողի վրա, տուժող, հանցագործ, կասկածյալ, դրդիչները, ովքեր էին դրդիչները, ով դրդեց Մոսեին, որ նա գնար այդ կայլին, այդ վերլուծությունը չի արված, Թմկաբերդի առումը, պոեմը, դու պատկերացրեք, Հովհաննես Թումանյանը մահացել է 1923 թվականին, Թմկաբերդի առում պոեմում այնպիսի լուծում է գտել արդար դատաքննության, որ դրա մասին 1948 և 50 թվականներին ՄԱԿ-ը ընդունեց մարդու իրավունքների հռչակագիրը, և Եվրոպան ընդունեց մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների մասին հռչակագիրը 1950 թվականին, հասկանում եք, մինչ այդ արդեն հզորագույն այդ մտածողը այնպիսի լուծումներ տվեց, այնպիսի գնահատական տվեց, այնպես ներկայացրեց պոեմում արդար դատաքննության խնդիրը, վճռի բարձրագույն Ատյանի վճռի անբեկանելիության հարցն է շոշափում այնտեղ, վճռի ակտի, դատական ակտի կատարման հարցն է շոշափում այնտեղ, որ ընթերցում ես ու ասես փառահեղ է, եւ նման մտածողին, եւ նման մարդու ստեղծագործությունները այդ տեսանկյունից չվերլուծելը, մենք մեղք գործած կլինեինք։ Իսկ պարոն Ղազարյան, առաջանք պոեմը չեք պատկերացնում, ինչ հզորագույն ստեղծագործությունը եւ կեղծ ապացույցների ստեղծումը, որ բոլորովին վերջերս է դարձել քրոնային պատժելի արարք, դա ամեն ժամանակ դեռևս առաջակ պոեմում անդրադարձել այդ խնդրին։ Իսկապես։ Եթե հիմա արի ու ասա, որ Թումանյանի այդ ստեղծագործությունը դերու նշանակություն չի ունեցել մեր քրեա իրավական մտքի ձևավորման վրա, իհարկե ունեցել է։ Եթե ասում եմ, զորագույն աղբյուր է դա, եւ բոլոր ստեղծագործությունները, ես պոեմները ավարտում եմ, անցնելու եմ պատմվածքներին, հեքիաթներին եւ քարիակներին, եւ դա ամբողջացած մի
ստվար գործ կարծում եմ կլինի եւ այդ ստեղծագործության գրականագիտական գնահատականը կարծում եմ կտան գրականագետները եւ նաեւ մեր միության նախագահ Վազգեն Վանաթուրը, մեր փոխնախագահ Կարեն Խաչատրյանը եւ մենք որոշել ենք, որ այդ աշխատանքը հանձնենք Թումանյանի տուն-թանգարանին եւ Թբիլիսիում Թումանյանի տունը արդեն վերագնվեց եւ գրական կենտրոնը բացվել, նաեւ նվիրենք այդ գրական կենտրոնի։ Իսկ պարոն Ղազարյան, թվակալում ինչի հետ է պայմանավորված։ Ուրեմն 4-րդ համարում սա Թումանյանի իրավամտածողության մասին համարակալած է, համարակալած է, իսկ 3-րդ համարը դա տրաֆիկինգի մասին, իրավագիտության դասեր։ Այո, իրավագիտության դասեր, տրաֆիկինգը, որը տարածված է հիմա աշխարհում եւ ցավոք սրտի մեզ տարածում է գտնում եւ տարբեր ձևերով է դրսեւորվում, բացահայտ եւ քողարկված տրաֆիկինգ։ Մարդուն խոստանում են, բերում են աշխատանքի, սարեր խոստանալով այս կլինի, այն կլինի, բերում են եւ այդ չափով չեն վճարում իրեն։ Ահա։ Պայմանները ինչ խոստացած են լինում, այդ չափով չի լինում։ Եվ դա բանը տրաֆիկինգ է, դա հանցագործություն է, դա կոչվում է աշխատանքային տրաֆիկինգ։ Չպիտի հասկանալ տրաֆիկինգը միայն այն ձևաչափի մեջ, որ անձին սեռական շահագործման համար են վաճառում եւ օգտագործում նրան, այլ կա արդեն իսկ տրաֆիկինգի դրսևորման զանազան ձևը, աշխատանքային տրաֆիկինգ, այ վերջի ժամանակներս նաեւ սոցիալական տրաֆիկինգը առաջ եկել, որ պետությունը դարձել է սոցիալական տրաֆիկինգի սուբյեկտ, պետությունը այն միջոցները, որ պիտի հատկացնի անաշխատունակին, թոշակառուին, չի հատկացնում տարիքը բարձրացնելով, նպաստների չափը նվազեցնելով եւ այդ միջոցները խնայելով ինքը դրանք ուղղում է մեկ այլ նպատակի, ասենք իշխանության վերարտադրման, ասենք այլ ծախսերի ծախսածածկման ուղղում, դա նույնպես տրաֆիկինգ է, շահագործում է։ Իսկ սա ռուսալեզու մեր եւ Խաչատրյան Կարենի համատեղ աշխատանքն է, մենք մասնակցեցինք Մոսկվայում Ռուսաստանի բնական գիտությունների ակադեմիայի ձևաչափով կազմակերպված գիտաժողովին եւ էկոլոգիայի եւ նրա իրավական կարգավորման հարցերին առնչվող աշխատություն է, որը հրատարակվեց Ռուսաստանում 165-րդ էջում հրատարակվել է, սա էլ մեր աշխատանքը նաեւ այդ առումով նաեւ Ռուսաստանում է գնահատում, տեստում եւ մեր համար շատ կարեւոր է, շատ կարեւոր, այո։ Ձեր գործերը նաև լույս են տեսել, ինչպես տեսնում եմ, բազմաթիվ պարբերականներում, գիտակում, ինչպես նշեցիք ռուսալեզու, եւ այստեղ մի փոքր սա նույնպես ձեզ է պատկանում, որ նաև անգլիա լեզու է, ինչպես հասկացա։ Այո, թարգմանությամբ։ Ուրեմն սա դարձյալ իրավաբանական գործնական արդյունքում այն աշխատանքն է Արևմտյան Հայաստան պետության սահմանադրությունը եւ սահմանադրության նախագիծ, որը նաեւ ճանաչվեց, ընդունված, իհարկե Արևմտյան Հայաստան պետություն այդպես վիրտուալ պետության մասին է խոսքը, ներկայացրեցի նաեւ բազմաթիվ գիտական կազմակերպությունների, այդ թվում նաև Ուդրով Վիլսոն իրավունքի կենտրոնին, եւ իրենց համար շատ ընդունելի եւ հաճելի էր այն, թե ով է պետության անկախության երաշխավորը, երաշխավորը այդ հասկացությունը, ուրեմն Հայաստանի Հանրապետության սահմանադրի գործող սահմանադրության մեջ պետության անկախության երաշխավորը երկրի նախագահն է, իսկ մի շարք պետություններում, այդ թվում նաև Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում, պետությունում ընդունված է, որ երկրի անկախության երաշխավորը ինքը երկրի նախագահ կամ կանցլերը չի կարող լինել։
նա անկախության երաշխավորը նորին մեծություն սահմանադրությունը իրենց մոտ Գերմանիայում հիմնական օրենքա կոչվում, հիմնական օրենքը պիտի լինի, իսկ երկրի առաջի դեմքը պիտի երաշխավորի դրա անխաթար կատարումը։ Մենք մի քիչ էլ առաջ ենք գնացել, այս սահմանադրությամբ որոշված էր ոչ դառնալ, որ երկրի անկախության երաշխավորը սույն սահմանադրությունն է, նաև Վուդրո Վիլսոնի իրավարար վճիռը, որը իհարկե ամերիկացիների դուրը եկավ, որովհետև ճիշտ գնահատական է դրված։ Եթե մենք մտածում ենք Արևմտյան Հայաստանի մասին, Վիլսոնյան Հայաստանի մասին, Վիլսոնյան Հայաստանի իրավական փաստաթուղթը Վիլսոնի իրավարար վճիռն է։ Վերջապես այդ հիմնարար փաստաթուղթը, մայր փաստաթուղթը բնականաբար պետք է լինի այդ պետության, ձևավորվող այդ պետության միակ երաշխավորը։ Այդ երկրի առաջի դեմք կլինի պետության գլուխ, կլինի վարչապետ, կլինի նախագահ, կլինի իշխան ու բեկ, կլինի ով կլինի, նրանք պարտավոր են ապահովելու այս փաստաթղթի անթերի եւ անխաթար կատարումը։ Այդքան բան։ Պարոն Ղազարյան, հաղորդումը ամփոփելուց առաջ ի հավելում մեր այսօրվա բովանդակալի զրույցի ունեք ասելիք, հողում գուցե բարեմաղթանք, խնդրեմ։ Ես կարծում եի, որ ավելի երկար պիտի տևի մեր հաղորդումը եւ պիտի ավելի շատ ընթերցեի բանաստեղծությունը, բայց քանի որ եթերը մնում է եթեր եւ ժամանակը ստիպում է, որ մենք պիտի ամփոփենք, ես ուզում եմ որպես ամփոփում ասել հետեւյալը. Սիրելի հայրենակիցներ, սիրելի բարեկամներ, դենն է դեք նախ անձը և միաբանվեք, որովհետև մեզ մեծ փորձություններ է դեռ սպասում, եթե մենք սոսկ վերցնենք, մի փոքրիկ վերլուծություն կատարենք, այլասերվածություն, ինչ է նշանակում այլասերվածություն, դա հայ իրականության մեջ նշանակում է պարսավելի վարքագիծ, նշանակում է դա անընդունելի վարքագիծ, նշանակում է դա ամենավատ բանը։ Եթե ստուգաբանում ենք բառը, նշանակում է ուրիշից սերված։ Պատկերացրեք, մենք մեր իրականության մեջ ուրիշից սերվելը որքան անընդունելի ենք համարում, որքան պիղծ ենք համարում։ Եվ դա իրականում այդպես պիտի լինի, որպեսզի մենք պահենք մեր գենի մաքրությունը, որպեսզի մեր ինքնության մենք տանք նոր ուժ, մենք պահենք, պահպանենք այն արժեքները, որոնք մեր նախնիներն են ստեղծել և փոխանցել են մեզ։ Այլոց հետ ամուսնությունները այդքան ողբերգական և այդքան վատ չեն դիտում։ Այդ հայը դա դիտում է որպես իր տեսակի, իր ցեղի, արմենոյի տեսակի խախտում, այսինքն ուրիշից սերված, այլա սերված, ուրիշից սերվելը նշանակում է դա հայի համար անընդունելի։ Այո։ Հետևապես համայն աշխարը փորձելա, որ մեզ ուրիշի հետ սերելով մեր տեսակը փոխի, բայց մենք պիտի հասկանանք և ընդունենք, որ միայն մենք կարող ենք մեր տեսակը պահպանել։ Եվ կուզենայի, որ բոլորն էլ քնելուց առաջ մտածեին դրա մասին և հանուն, ասենք, մի կտոր հացի կամ չգիտեմ ծովափներ այլ տեղեր գնալու համար չհամակերպվի, չհամաձայնվի ամուսնանալ մեկ այլ ազգության մեկի հետ, որից հետո չգիտես, թե նրա սերունդը ով կլինի։ Բոլորին ցանկանում եմ հաջողություն ձեր գործերում
եւ խնդրում եմ բոլորիցդ դեն նետեք նախանձը եւ դեն նետեք չկամությունը, միաբանվեք, որովհետեւ մենք անելիք ունենք դեր եւ մեր մտավորականները շատ շատ մեծ խնդիր ունեն այդ հարցում եւ ամեն բան լուսաբանելու առումով եւ իրենց ստեղծագործություններով հանդես գալու։ Մեր ստեղծագործություններից յուրաքանչյուր է, յուրաքանչյուր տար պիտի լինի մեր զինվորը։ Յուրաքանչյուր բանաստեղծություն պիտի լինի մեր վաշտը, մեր գունդը եւ այդ մեր վաշտերը, մեր գունդը, մեր այդ հզորությունը մենք պիտի ուղենք դեպի հայրենիք, դեպի հայրենիքի պաշտպանությունը։ Դեպի մեր հայրենիքի, մեր ինքնության վերակերտմանը պիտի մենք ուղենք։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, բովանդակալի ծրույցի համար։ Շնորհակալ եմ, որ հրավերս չմերժեցիք եւ իհարկե ձեր արժանահար գործունեության համար։ Իմ եւ միության անունից մաղթում ենք ձեզ տևական ստեղծագործական կյանք, այնինչ անում ենք մեր միության համար, գնահատում ենք եւ որ ամենակարևորն է միշտ առողջ եղեք։ Սիրելի հերոստատիտողներ, այսօր այսքանն էինք նախատեսել վերդատան հյուրերը հաղորդաշարի համար։ Ամեն հաղորդում կերտում է իր պատմությունը։ Եթե ցանկանում եք միանալ մեր պատմությանը եւ լինեք դրա փոքրիկ անդամը, հետեւեք մեր հաղորդումներին։ Այսօր այսքանը, առայժմ։ Շնորհակալություն։